Այսօր Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում երկար ընդմիջումից հետո շարունակվել է Գյումրու շտաբօգնության 65-ամյա բժիշկ Աշոտ Գրիգորյանի գործի քննությունը։ Դատականից թե բավականին բուռն ու լարված մտոլորտում է տեղի ունեցել։ Բժշկի սպանության մեջ մեղադրվող Արտակ Կարապետյանի պաշտպանական կոմը միջնորդություններ է ներկայացրել դատարանին, որոնք մերժվել են, ուստի պաշտպանական կոմը նոր միջնորդությունների համար ժամանակ է խնդրել, ինչը հարուցել է տուժող կոմի դժգոհությունը, քանի որ Աշոտ Գրիգորյանի կինն ու հարազատները հաստատապես համոզված են, որ բժշկին սպանել են ծեծելով, սակայն մեղադրվող կողմը այլ պատճառաբանություններ է ներկայացրել, որ դատաբժշկական փորձաքննությունը թերի է կատարվել։ Դատական իստի սկզբում Ամբաստանյալի շահերի պաշտպան Թամարա Յայլոյանը դատարանին միջնորդեց լրացուցիչ համալիր դատաբժշկական փորձաքննություն անցկացնելու վերաբերյալ։ Բոլոր հարցերի պատասխանները տրվել են։ Եզրակացություններում և սկզբնական և հանձնաժողովային փորձաքննության եզրակացության համաձայն հստակ նշված է, որ դուժողի մահը ինչի հետևանք է, ինչպիսի վնասվածներ են պատճառվել։ Փորձաքննությամբ արդեն տրվել է պատասխան, որ դիմիդրոլ անալգինի ներարգումը չի կարող մահվան պատճառ հանդիսանալ։ Տրվել է նաև եզրակացություն, որ մահվան պատճառը բռնության հետևանք է։ Բժշկական եզրակացությունը տրված է, ես մերժում եմ, չէ, համաձայն չեմ, ընտրում եմ մերժել։ Ամբաստանյալ կողմի շահերի պաշտպանը պնդեց նոր փորձաքննության անհրաժեշտությունը, քանի որ ըստ նրա գործի նյութերում չկա, թե ինչ և երբ է ներարկվել։ Մենք չունենք փորձագետի եզրակացություն, թե ինչ է ներարկվել։ Կարող է մենք նորից ենք միջնորդության մեջ ենք նշում, կարող է այդ երեք տեղամիջոցը չի ներարկվել, քույրը այլ ուրիշ տեղամիջոց է ներարկել, որից կարող է մահվան պատճառ լինել։ Այնուհետ դատարանը 5 րոպեով գնաց խորհրդակցական սենյակ, որոշելու ընդունում, թե մերժում է համալիր դատաբժշկական նոր փորձաքննություն անցկացնելու միջնորդությունը։ Քննարկելով միջնորդությունը, դատարանը փաստում է, որ գործով կատարված դատաբժշկական երկու փորձաքննությունները բավարար չափով դժոհի մահվան պատճառների վերաբերյալ տվել են պարզ և բավարար եզրակացություններ։ Այնուհետև Թամարա Յայլոյանը դատարանի ժամանակ խնդրեց նոր միջնորդություններ ներկայացնելու համար, ինչն էլ հարուցեց մեղադրող և տուժող կողմերի դժգոհությունը։ Դատավոր Էդուարդ Մանուկյանը ևս դժգոհեց, որ Ամբաստանյալ կողմն անհարկի ժամանակ է ձգձգում։ Հիմա նոր դատաքննություն է կանալ։ Ես չեմ հասկանում, ինչ է։ Անհրաժեշտություն կա քննարկել, նախ պետք է քննարկել մի պաշտպանյալի հետ, հետո նոր դատարանին ներկայացնել։ Քո պաշտպանյալը ինչ որ իր վրա ներարկել է, կամ ինչ որ ինքը օգտագործել է, դեղերի մասին կա հայտարարություն կա։ Ուրեմն մենք այդ դեղերի հետ ենք։ Արտակ Կարապետյանը ևս դատարանում հանդես եկավ հայտարարությամբ, ասելով, որ իր նկատմամբ անարդարացի են և որ ինքը դատարանին ներկայացրել է ձայնագրություններ, հիմա այլ ժամանակ է խնդրում, որպեսզի ներկայացնի նոր ձայնագրություններ, որոնք կարող են ապացույց լինել գործում, որ ծեծի արդյունքում չի մահացել բժիշկը։ Խոսացողը օրենքի մարդ է, խոսացողը քննիչ չէ հիմի ներկայացնում, բայց ես անձամբ ծեզի ներկայացրել եմ քննիչի խոսակցությունը, որն որ ինքը դատականիստը հետաձգվեց մինչև ապրիլի 27-ը, Ամբաստանյալ կողմը հանդես կգա նոր միջնորդություններով։ Հիշեցնենք, որ Արտակ Կարապետյանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածով, այն է դիտավորյալ սպանություն, վերջինի սպառնում է 12-ից 25 տարվա, ընդհուպ մինչև ցմա ազատազրկում։ Քրիստինա Մկրտչյան, Սամվել Վարդանյան, Գալանյուս։